Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի շենքում բացվեց Մհեր Մկրտչյանի անվան փոքրիկ դահլիճը։ 80 հանդիսատեսի համար նախատեսված ժամանակակից դահլիճում ամեն ինչ դերասանին էր հիշեցնում։ Արխիվային լուսանկարների ու ներկայացումների մանրակերտների ցուցահանդես, որոնք արել են Հանրապետության լավագույն բեմադրիչները՝ Եվգենի Սաֆրոնովը, Կարեն Գրիգորյանը, Գարիկ Մանուկյանը և իհարկե թատրոնի գլխավոր նկարիչ Անտոն Քեշիշյանը։ Այս ամենը Աճեմյանական թատրոնի 1.5 դարյա պատմությունն է։ Գյումրեցին իր գլխարկը հանել է երկու վայրում՝ մեկը Եկեղեցում, մեկը թատրոնում։ Ուղիղ 150 տարի առաջ հանգանակության միջոցով ստեղծված թատրոնում առաջինը բեմադրվել է Կալինյանի Շուշանիկ պատմական ողբերգությունը, թատրոնի ստեղծագործական կյանքում մեծ է Աճեմյանի վաստակը։ Վարդանիկի չէ, շատ հետաքրքիր անձնավորություն էր, ուրախ, շատ թեթև էր ապրում, գոնե առօրյա կյանքում ուրախ էր և շատ էր սիրում ուրախացնել դիմացինին։ Թատերական արվեստի բնագավառում մեծ վաստակի համար դերասան Խաչիկ Բադալյանին և դերասանուհի Անահիտ Քոչարյանին Նախագահի հրամանագրով շնորվեց ժողովրդական արտիստի կոչում։ Վաստակավոր արտիստի կոչման արժանացան բազմաթիվ երախտավորներ։ Թատրոնի տնօրեն Գևոր Խաչատրյանն ու դերասան Սամվել Արաքելյանը պարգևատրվեցին վարչապետի հուշամեդալով։ Պահեք հիշատակ ու ավանդույթները ձեր նախնիների և վարպետների, որոնք գործել են այստեղ հարկ բերելով զերծված թատրոնին, հարստացնելով 2000-ից ավելի տարիների պատմություն ունեցող հայ թատերարվեստի տարեգրությունը։ Կառավարության ղեկավարն առաջարկեց թատրոնին հարակից հրապարակում կանգնեցնել Վարդան Աճեմյանի հուշարձանը և խոստացավ աջակցել այդ հարցում։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, ժամը դրատվական։